ճանապարհային ոստիկանությունը, ավելի ճիշտ ոստիկանությունը առաջարկությամբ հանդես է եկել, որ արդեն իսկ կյանքի է կոչվել։ Հիմնական մասը։ Դուգանքներն արդեն մարվել են, այո, քաղաքացիները ազատված են։ Առաջարկությունները պայմանականորեն կարելի է բաժանել երկու խմբի՝ մի խումբը վարչական իրավախախտումների արձանագրման գործընթացի մեղմացում, որը լրիվ կյանքի է կոչվել, և երկրորդը համաներման մասով դուգանքների, ինչը իրականացվում է միայն ազգային ժողովի կողմից ընդունված օրենքով։ Հա, դա արդեն իսկ օրենսդիր մարմնի կողմից։ Չեմ կարող ասել, Ներկայացնեք արդեն։ Մենք արդեն մեր առաջարկությունը արել ենք, կառավարությունը արդեն կներկայացնի ազգային ժողով։ Եվ որ թվականից, որ թվականի ներկայացված նախագծով 2012 թվականի հունվարի 1-ից մինչև 2017 թվականի դեկտեմբերի 31-ը կայացված վարչական ակտերի մասով։ Ամբողջությամբ որևէ տարբերակում չկա։ Բացառություններ կան։ Բացառություններ կան, կարծում եմ Իդրաֆ համացանցում կարող եք ծանոթանալ այդ բացառություններին։ Օրինակ, ոչ թա վիճակում վարելու փաստերով կազմված նյութերի մասով համաներում չի լինելու, եւ ևս մի քանի իրավախախտման։